Ստացուցիչները, այդտեղ նաև պաշտպանության նախարարը այդ խնդիրը արդեն մեկնաբանել են, որ դա զուտ առևտրային գործարք է եւ առավել եւս որ մեր գնահատականներով այն չի անդրադառնում ուժերի հարաբերակցությանը։ Ռուսաստանը ոչ թե չի խախտում, այլ Ռուսաստանը 2007 թվականից սառեցրել է պայմանագրի իրականացումը։ Ես ինքնաբանում եմ Ադրբեջանի զենք նման տանկեր մատակարարելով, ասում եմ դուք ասացիք որ Ադրբեջանը խախտում է այդ թվում տանկերի գծով, իսկ ինքնաբանում մատակարարը Ռուսաստանն է։ Ինչպես կմեկնաբանեք այս ամբողջը։ Դա արդեն պայմանագրի իրականացման զբաղվող մարմինների խնդիրն է, որը ցավոք սրտի պայմանագիրը ինքը իրավական միջոցներ չի նախատեսում այն երկրների համար, ովքեր անդամակցում են պայմանագրին, սակայն խախտում են պայմանագիրը։ Դրա հետևանքները խախտումների պայմանագրան առավելապես ընդունում են քաղաքական բնույթ, որը արտահայտվում է քաղաքական հայտարարությունների, քննարկումների ընթացքում կամ այդ խախտումը իրականացնող երկրի հետ այլ երկրների երկկողմ հարաբերությունների մակարդակով։ Եվ այստեղ Հայաստանը նշում է, որ այդ թվում Ռուսաստանից են նման խոշորացավալ մատակարարումներ գնում, ինչը բերում է նրան, որ Ադրբեջանը խախտում է այդ պայմանագրի դրույթները։ Նշվում է։ Գիտեք, Հայաստանը դա կարիք չունի նշելու, որովհետև դա գաղտնի չի արվում եւ այդ բոլոր ամբողջ տեղեկատվությունը տրամադրվում է ինչպես ԵՀԿ շրջանակներում, այնպես էլ ՄԱԿ-ի շրջանակներում եւ տարեկան երկրները պարտավորություն ունեն, որպեսզի ներկայացնեն, թե արտադրող, արտահանող երկրները ինչ քանակությամբ սպառազինություն են տրամադրել որևէ երկիր եւ ընդունող երկիրն էլ համապատասխան պարտավորություն ունելու հավաստելու այդ իրեն փոխանցված սպառազինությունների քանակությունը։ Ռուսաստանն էլ ասում է, որ ինքը վաճառելով զենք Ադրբեջանին միաժամանակ վերահսկում է իրավիճակը, որպեսզի լարվածություն առաջանա։ Կան նման չաթաչան, այո, կան նման նախադեպ, որ պետությունը կարող է հսկայական քանակի զենք վաճառել հակամարտության մեջ։ Բարձակողական բնույթի արդիական պետության եւ միաժամանակ վերահսկողություն սահմանել, որ այդ զենքը գործի չդառնա։ Դե յուրաքանչյուր երկիրով իր սպառազինությունները տրամադրում կամ վաճառում է որևէ մեկ այլ երկրի, բնականաբար նաև դա այդ մեկ անգամվա վաճառքով չի ավարտվում այդ գործընթացը, այսինքն այդ սպառազինությունները պահանջում են երկարատև տասնամյակների կտրվածքով, հեռանկարով սպասարկում, վերանորոգում եւ այլ, այսինքն այդ առումով այդպիսի խնդիրներ գոյություն ունեն եւ դա երկկողմ մակարդակի խնդիր է, այսինքն մենք ցանկացած այլ երկիր երկկողմ մակարդակով իրականացվող գործառույթներին այլ երկրների այնքան էլ իրավական հիմքեր չունի միջամտել։ Համակրչեն, կարո՞ղ եք մենք ասել այդ բառը, որ Ռուսաստանը նպաստում է Ադրբեջանը խախտի այդ պայմանագրի դրույթները։ Նման խոշորացավալ զինտեխնիկա սպառազինություն մատակարարել։ Գիտեք, դժվար է այդպես այդպիսի միանշանակ պնդում անել, բայց իրողությունը այն է, որ պայմանագիրը, որը կնքվել է եւ սկսվել է իրականացվել 90-ականների սկզբներին, հետո կախված անվտանգության միջավայրի բազմաթիվ փոփոխություններից մի փոքր հնացել է, մի փոքր այլ բավականին հնացել է արդեն։ Գործում է, բայց այլևս չի արտացոլում այդ անվտանգության ռեալ գոյություն ունեցող իրավիճակը։ Եվրոպական մայրցամաքում բոլոր պետությունների սպառազինությունների զինված ուժերի տեղաբաշխումներին, նոր ստեղծված անվտանգության իրավիճակը, այդ առումով է, որ այս պահին շատ հրատապ է, որպեսի պայմանագրի արդիականացման ուղղությամբ վերականգնվեն այդ ջանքերը, բանակցությունները եւ ի վերջո մենք կարողանալ բանակցենք եւ կնքենք մեկ այլ պայմանագիր, որը ավելի ժամանակակից կլինի եւ կանդրադառնա այդ խնդիրը։ Ես ուզում եմ հասկանալ, Հայաստանը ինչ մեխանիզմներ ունի միջազգային հարթությունում, մենք էլ Ադրբեջանը ունենք ստանձնած այդ պարտավորությունները չխախտելու Եվրոպայում սովորական սպառազինությունների գծով այդ լիմիտները։ Ինչ մեխանիզմներ կան Հայաստանը, դուք ասեցիք, բարձրացնում է բողոքն է բարձրացնում, հա, եւ ինչ մեխանիզմներ կան, այ մի փոքր կմանրամասնենք։ Գիտեք, միակ ռեալ մեխանիզմը այն է, որ Հայաստանը իր հերթին շարունակում է ձեռնարկել քայլեր, որպեսի ապահովի համարժեք մակարդակով իր անվտանգությունը, այդ թվում նաև մեր զինված ուժերի զինվածության, նրա մարտունակության խնդիրների հետ կապված։ Այսինքն իրավական ոչ մի մեխանիզմ չկա, որ Ադրբեջանը խախտում այդ պայմանագիրը։ Ես ձեզ արդեն ասացի, որ ցավոք սրտի այդ պայմանագիրը չի նախատեսում, գուցե դա հուշում է նաև, որ ապագա բանակցվելիք պայմանագրում պետք է ներառվի նաև նման դրույթ, որ
այն պետությունները, ովքեր խախտում են իրենց իրավական պարտադիր այդ պարտավորությունները, հանձնարարությունները պետք է համապատասխան պատժամիջոցների կամ որևէ այլ քայլերի ենթարկեն, որպեսզի նորից վերադառնան այդ իրենց պարտավորությունները կատարելու։ Առաջին 3 խոշոր մատակարարները Ադրբեջանի որ երկրներն են վերջի 2 տարում։ Դե հիմա ես այդ վիճակը գրական տվյալները չունեմ, բայց Ադրբեջանը զենք է ձեռբերում ցանկացած որևէ այլ զենք արտադրող եւ Ռուսնախարությունում այդ տվյալները չկան։ Ռուսնախարությունում այդպիսի տվյալները մենք չենք պահում հատկապես այդպես, բայց Ադրբեջանը մեծ քանակությամբ զենք է ձեռբերում նաեւ Իսրայելից, այսինքն այդ երկրների անունները կասեք անում։ Դե Իսրայելն է, դուք արդեն նշեցիք Ռուսաստանի Դաշնությունը եւ նաեւ շատ այլ երկրներ, որոնք զենքի արտադրությամբ եւ վաճառքով են։ Միայն այդ երկու երկրներն են։ Հիմնականը։ Հիմնականը Ուկրաինայից են եղել զենքի ձեռբերում։ Բայց վերջին տարիներին կա, այսինքն Ռուսաստան, Իսրայել եւ Ուկրաինա կարող են այդ երեք երկրները ասել։ Որպես խոշոր մատակարարներ։ Այո։ Այո։ Իսկ Հայաստանը որ երկրներից է զենք ձեռբերում, կարող եք ասել թե դա Հայաստանը, Հայաստանի զենքի ձեռբերման հիմնական գործընկերը դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Եթե միշտ հաճը չկա այս խաղապահության խաղապահների վերաբերյալ իրավիճակ, ի՞նչ մակարդակի վրա գտնվում, ի՞նչ բանակցություն է կա եւ ընդհանրապես ինչպես են հայ խաղապահներին վերաբերվում այն երկրներում, որտեղ ոնյակ խաղարը առաքելությունը իրականացնում։ Բայց այս պահին մենք երկու այդպիսի գործողություն ենք, եթե չհաշվենք, որ մենք նաեւ համարվում ենք Լիբանանի հարավում UNIFIL խաղապահ գործողության մասնակից, սակայն մինչ այս պահը մենք ունեցել ենք միայն 1 դիտորդ այդ խաղապահ գործողությանը, բայց հիմա մտադիր ենք Իտալիայի հետ սերտ համագործակցությամբ այնտեղ ուղարկել նաև որոշ ավելի մեծականակ զորակազմ։ Հուսով եմ, որ շուտով, որովհետև այդ իրավական խնդիրները արդեն ավարտվել է, դրանց համաձայնությունները կնքվել են իտալական կողմի եւ նաեւ ՄԱԿ-ի հետ Նյու Յորքում եւ կարծում եմ, որ առաջիկայում 1-2 աշնանը այդ ամիսներին դա այդ տեղակայումը կիրականացվի։ Եվ Հայաստանը մինչ այժմ մասնակցել է Կոսովոյի առաքելությանը եւ նաեւ Աֆղանստանի այդ գործողությանը, սակայն մենք նաեւ հիմա փորձում ենք առավել ընդլայնել մեր խաղապահ գործողությունների աշխարհագրությունը եւ մեր ներգրավումը արդեն ՄԱԿ-ի հովանու ներքո իրականացվող խաղապահ գործողություններին։ Դա այնպիսի մի գործունեության ոլորտ է, որը շատ երկրներ են իրականացնում, որովհետեւ դրանով իսկ ցույց է դրվում, որ տվյալ երկրի համար խորտ չեն առավել լայն միջազգային անվտանգության խնդիրները եւ այդ երկիրը իր հնարավորությունների շրջանակներում փորձում է իր ներդրումը բերել նման գործունեության։ Չէ, չեմ կարծում, դրանք որովհետև դժվար է ուրջացնել, որովհետև ինչպես արդեն նշեցի, հակառակ կողմը եւս տրամադրում է։ Դե դուք դա չեք տեսնի, հակառակ կողմը չի խոսում, բայց դրանք եթե դուք փորձեք գնալ ՄԱԿ-ի համապատասխան կայքը ուսումնասիրել, այնտեղ կգտնեք այդ փաստաթղթերը, որոնցով երկրները ներկայացնում են, թե որևէ այլ երկրի ինչ քանակությամբ սպառազինություններ են տրամադրել։ Դրա մասին խոսք Ադրբեջանը նշում են անցյալ տարի, բայց տարիները մարզապես չեն ամենից 100, իսկ ՄԱԿ-ի տվյալները 10։ Գիտեք, դրանք ժամանակային խնդիրներ են, որովհետև սահմանված ժամկետները կարող փոփոխվեն, այսինքն երկիրը իր սպառազինությունների քանակները տրամադրում է տարվա վերջին հաջորդ տարվա համար, այսինքն հաջորդ տարի ընթացիկ տարում կարող են լինել նոր ձեռքբերումներ, որոնք դեռևս չեն արտացոլվել այդ տվյալները։ Այսպեսի մի հարց է, Հայաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է այդ ՄԱԿ-ում, մեր արտգործնախարարությունը, Ռուսաստանի արտգործնախարարությունը ըգեկացնում է, ի՞նչ ծավալի, ի՞նչ քանակի զին տեխնիկայի դրամատիկ վաճառում Ադրբեջանը։ Դա չի մտնում այդ մեր ռազմավարական գործընկերության շրջանակներում, դրանք երկկողմ հարթությունում իրականացվող գործառույթներ։ Եվ դա կարծում եք ինչ նորմալ է, որ մեր դաշնակիցը
անտերյակության մեջ մեզ պահի, թե ինչ ծավալի, ինչ դա դա նորմալի խնդիր չի, նույնքեր պետք է վարվի, վարվում է Հայաստանը, եթե որովհետև ինքնիշքան պետության կարող է զենք պատակել Ռուսաստանի պատերազմական վիճակում գտնվող երկրին եւ չտեղեկացնել Ռուսաստանը, ի՞նչ եք կարծում։ Գիտեք, դուք տեսական խնդիրների մեջ եք մտնում, որոնք գործնականում կիրառելի չեն, այսինքն նորմալ է եւ նույնքեր կարող է Հայաստանը։ Այո, բայց իրավիճակները տարբեր են, այսինքն պետք է ավելի ռեալիստ մոտենալ այդ խնդիրներին, ով ում ինչ պարագաներում պետք է տեղեկացնի կամ չտեղեկացնի։ Եվ վերջին հարցը, որ շատ սիրալի եք լրագրողներ, եւ վերջին հարցը, ռուսական կողմի այդ բանակցություններում հայկական կողմը բարձրացնում այս հարցը, թե գիտեք, դուք բիզնես եք անում, բայց այս ձեր մատակարարումների արդյունքում Ադրբեջանը խախտում է Եվրոպայում սովորական չհաշված իհարկե սահմանում մեր ամենամսյա զոհերը, բայց դա մի կողմ թողնենք, բայց Ադրբեջանը խախտում է սովորական ման հարց բարձրացրել հայկական։ Ուզում եք ես մեջ բերեմ, եթե չեք տեսել վերջերս այդ խնդրի շուրջ գեներալ Մանվել Գրիգորյանի հայտարարությունը, որ դե տալիս են, թող տան, վաճառում են, թող վաճառեն, միևնույն է վերջում, եթե Ադրբեջանը փորձի դա գործի դնել, կիրառել, ապա ինչպես նախկին Ղարաբաղյան պատերազմի ակտիվ փուլում տեղ ունեցավ, այդ սպառազինությունների մեծ մասը կանցնի հայկական կողմը։ Հայկական կողմը բարձրացնում է այդ հարցը ռուսական կողմի հետ բանակցությունները, որ դուք գիտեք, պատկարում եք, բայց իրենք խախտում են այն ամենայնի հետ։ Գիտեք, չեմ կարծում, թե դրա կարիքը կա բացացնելու այդ խնդիրը, մանավանդ ես արդեն նշեցի, չէ՞, երևի դա արդեն ձեր հարցի պատասխանն է, որը մի քանի անգամ կրկնում եք դուք, որ Ռուսաստանը այլևս այդ պայմանագրով իրեն պարտավոր չի համարում պայմանագրի սահմանափակումներով առաջնորդվելու, որովհետև այդ երկիրը իր որոշումն է կայացել եւ 2007 թվականից սառեցրել է իր անդամակցությունը պայմանագրին, ելնելով մի շարք նկատառումներից, որոնք մեծ մասը ես եւս հիմնավորված եմ համարում, կապված Եվրոպայում ընդհանուր անվտանգության միջավայրի ստեղծված նոր իրավիճակի, դաշինքների փլուզման եւ նոր դաշինքների ձևավորման եւ այլ խնդիրների հետ։ Հիմա այդ երկիրը ունի իր իրավունքները եւ իրականացնում է այդ իրավունքները։ Իսկ պարտականություններ, պարտականություններ չունի այդ պայմանագրի եւ նաեւ ՀԱՊԿ-ի շրջանակների այդ առումով չունի, բա։ Պարտականությունը դաշնակցության, դաշնակիցների պարտականությունը այն է, որ դաշնակիցները, ինչպես ՀԱՊԿ պայմանագրի 4-րդ հոդվածն է նախատեսում, եւ երբ որ ՀԱՊԿ-ի անդամ պետություններից որևէ մեկը ռազմական ագրեսիայի կենթարկվի, ապա մնացած բոլոր մյուս անդամները պետք է այդ պետությունը ցույց տան ամենայն աջակցություն, այդ թվում նաեւ ռազմական աջակցություն։